Ոչ ավելի ու ոչ պակաս 5 օր կանցկացնի Իսրայելի վարչապետը Բաքվում, պաշտոնական այցի համար մի փոքր երկար ժամանակահատված է։ Նախ դա չվրիպեց փորձագետների աչքից, հետո քննարկեցին, թե այցի ընթացքում մայիսի 9-ին հյուրընկալող կողմի նախագահ Ալիևը Մոսկվա պիտի գնա։ Հետո արդեն թուրք-ադրբեջանական աղբյուրները գրեցին, որ մայիսի 10-ին էլ Բաքու կմեկնի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Այսինքն կարող է հավանական լինել, որ Իսրայելի վարչապետը մեկ այցով երկու նշանակետի է պատրաստվում խփել։ Այս երկրների հարաբերություններում հատման կետերն ու ընդհանուր շահերը հիմնականում պարզ են, ինչ խնդիր է լուծում այցն այս փուլում։ Ինչ վերաբերում է Էրդողանին, ապա ըստ քաղաքագետի, եթե լինի հանդիպում, հավանական է, որ նախ կողմերը կքննարկեն Սիրիայի հարցը, ապա այստեղ Նեթանյահուն ճշտումներ կանի Իրանի հետ հնարավոր բախման դեպքում թուրքական դիրքորոշման մասին։ Իսկ Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ հանդիպման հիմնական առանցքը հենց Իրան-Իսրայել հնարավոր բախումն է։ Բոլորին հայտնի գաղտնիք է, որ Իսրայելը օգտագործում է ադրբեջանական տարածքը ընդդեմ Իրանի։ Այս հանդիպմանը պարզաջրումներ կլինեն, ինչպես երբ որտեղ։ Վաղուց արդեն Ադրբեջանի տարածքը օգտագործում են ինչ հակաիրանական գործողությունների համար, կլինի դա հատուկ ծառայությունների գործունեություն, ինչ-որ հետախուզական, էլեկտրոնային կամ այլ հետախուզական գործունեություն։ Եթե զուտ Իրանի խնդիրն ենք վերցնում, ապա ըստ ենք Ադրբեջանի դիրքորոշումը Իսրայելի համար ունի շատ ավելի կիրառական նշանակություն։ Թեև Իսրայելը մերձավոր արևելքում իր հարցերն ու խնդիրներն ունի, բայց հյուրընկալող Ալիևին էլ հետաքրքիր է ինչ կա իրականում Իրանի հետ հարաբերություններից, սպասել ռազմական բախման թե ոչ ու որոնք են իր անելիքները։ Լինելու դեպքում էլ բացառված չէ, որ Բաքուն դա ամենահարմար առիթը կարող է համարել հայ-ադրբեջանական սահմանին սադրանք հրահրելու համար։ Հասկանալի է, որ ամերիկացիները Իսրայելի հետ որոշակի փակ ինֆորմացիայով կիսվում են եւ բնական է Ադրբեջանը կցանկանա ստանալ այդ ինֆորմացիան, կարող է լինել այն վերջին ազդակը, որը Ադրբեջանի ղեկավարությունը կհամոզի, որ հիմա ճիշտ ժամանակն է նոր այնատավալ հարձակում սկսել Հայաստանի նկատմամբ կամ Զանգեզուրի միջանց կբացել կամ մոտենալ Սևանա լճին եւ Սևանա լճի ափի մի մասը վերահսկել։ Էրդողան, Նեթանյահու, Ալիև, պատերազմի մեր ժամանակների հայրերը նույն տեղում, նույն ժամին դժվար թե խաղաղություն ծրագրեն։ Փորձագետները ենթադրում են տարածաշրջանը նոր զարգացումների նախաշեմին է։ Տիգրան Գուրգենյան, ժամը լրատվական։